Նախ ակնհայտը, որ խզում է իրական վարքագիծը, իշխող քաղաքական ուժի իր խոստումներից և ծրագրային հիմնադրույթներից, մասնավորապես օրինակ քաղաքացին տուգանքի մատերիալ չի, հարկատուն հերոս է և կոնկրետ միայն այս քարորյային ճիշտ դրա հակառակ դրսևորումները տարբեր նախագծերի ձևով ընդհանրական արագ ձեզ ներկայացնեմ։ Վերեցիք նպաստների մասին օրենք, որում ասում է այն ընտանիքներում, որտեղ կա չափահաս գործազուրկ մարդ, այդ ընտանիքը զրկվելու է նպաստից, անկախ այն հանգամանքից կառավարությունը դրական պարտավորությունը կատարել է, այդ մարդուն աշխատանք առաջարկել է, օգնել է թե ոչ։ Կյանքի դժվարին մյուս իրավիճակում երեխան դպրոց չի գնում, շատ հաճախ դա լավորից չի, ավելին ասեմ, շատ վատորից է, այդ ընտանիքները ևս զրկվելու են նպաստից։ Այսինքն պատժվում է մարդը երևի թե այն մղումով, որ իր ուղեղում աղքատությունն է։ Հիմա ասում ենք, ընտանիքը վատ վիճակում է, գույքը գրավադրել է, վարկա վերցրել, որ օրինակ երեխայի ուսման վարձը վճարի, այդ ընտանիքին միանգամից զրկում եք գործազրկության նպաստից ապրելու միակ կամ հիմնական աղբյուրից։ Աշխատանքից անօրինական ազատվող հարկատուն, ասում եք, պետք է վերականգնելու դեպքում սահմանափակենք նրա հատուցման իրավունքը հարկադիր պարապորտի ժամանակ։ Նաև հերոս հարկատուն, որը կարա ինչ-որ օբյեկտիվ հիմքերով գտնվի դժվարին տնտեսական իրավիճակում, դուք իր համար կրկնապատկում եք տուժի վճարը ժամկետանց հարկային պարտավորության դեպքում։ Պետության մեղքով սխալ հաշվարկված գույքահարկի գծով առաջանում է լրացուցիչ հարկային պարտավորություն, ասում եք, պետք է կրի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն հարկատուն այդպես անորոշ մի բան չի, դա աշխատող Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որպես վարձու աշխատող և բիզնեսով զբաղվող, տնտեսությամբ զբաղվող, հատկապես փոքր և միջին բիզնեսով զբաղվող մեր հայրենակիցներն են, ընդ որում արդեն բարձրաձայն ասում եք նաև փոքր ու միջին բիզնեսի հարկային արտոնությունները էապես և հետևողականորեն վերացնելու կամ սահմանափակելու եք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, խնդրեմ պարոն Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ հարցերի համար, քաղաքացին տուգանքի մատերիալ չի, այո, և էլի ասում եմ, կրկնում եմ, չգիտեմ, որ երրորդ անգամ, որովհետև այն համակարգը, երբ որ մենք քաղաքացուն ասում ենք երթևեկության կանոնը խախտի, փողը տուք քշի, երթևեկության կանոնը խախտի, փողը տուք քշի, երթևեկության կանոնը խախտի, փողը տու էլի քշի, երթևեկության կանոնը խախտի, էլի փողտու էլի խախտի, էլի փողտու էլի խախտի, էլի փողտու էլի խախտի, խախտի փողտու, փողտու խախտի, խախտի փողտու, փողտու խախտի, հիմա ինչ փոխվեց, մենք եկանք ասինք կա տենք չի, ժողովուրդ ջան, կա բալային համակարգ, դուք խախտելու որոշակի չափաբաժին ունեք, դրանից ավել երբ որ խախտեցիք, ուրեմն պետք է զրկվեք վարորդական իրավունքից, հետո գնաք նորից վերահաստատեք վարորդի ձեր կարողությունը, որից հետո պետությունը ձեզ հնարավորություն կտա մեքենա վարել, որովհետև ձեր մեքենա վարելը ոչ միայն ձեր այլև ուրիշների անվտանգության հարցն է։ Եվ հետևաբար, այո, քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Երկրորդը, ոչ թե հարկատունա հերոս, այլ աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող մարդը, որովհետև մարդը կարող է հարկային պարտավորությունը առաջացել 1000 դրամ, ինքը վճարում է 100 դրամ, այն 900 դրամը թաքցնելով և զարտուղի ճանապարհներ փնտրելով։ Ես երբեք չեմ ասել, որ այս մարդը թիվ մեկ հերոսն է, ես թիվ մեկ հերոսը ասել եմ, ով 1000 դրամ հարկ գոյանում է, 1000 դրամ էլ վճարում է։ Այո, ասել եմ, որ աղքատությունը մարդկանց մտքում է և շարունակում եմ պնդել։ Եվ ավելին ասեմ, այն սոցիալական ապահովության այն համակարգը, որը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում գործել է,
ինքը մարդկանց աղքատության մեջ պահելու քաղաքական նպատակ է հետապնդել։ Որն է քաղաքական նպատակը։ Քաղաքական իրական նպատակը ոչ թե մարդկանց աղքատության մեջ պահելն է եղել, այլ որպեսզի այդ մարդիկ այնքան 5 եւ 10 զար դրամ տեսած չլինեն իրենց կյանքում, որ երբ որ ընտրությունների օրը մեկը տանի 10,000 դրամ ցույց տա, այդ մարդիկ մտածեն, որ այս ուրեմն համարյա աստվածա, որ 10,000 դրամ ունի։ Եվ մենք ասում ենք, որ այո, այն քաղաքացին, որը աշխատուն ակ է, ինքը պետք է աշխատի։ Եվ ոչ մեկ իր փոխարեն չպետք է աշխատի։ Հիմա բան եք ասում, այսինքն մարդկային իր երեխային չի տանում դպրոց, մենք պետք է ասենք, արի քեզ մի հատ վճարենք, դու գնա ոտդ ոտիդ գցի, մենք պետությունը կգա տանի դպրոց կբերի, պետությունը էլի կտանի դպրոց կբերի, բայց ինչի պետք է այդ ծնողին վճարի իր երեխային ուսումից զրկելու համար։ Ճիշտ ենք անում։ Եվ դա պետական ընկալում է եւ պետական մոտեցում է։ Ես իհարկե հասկանում եմ, որ ձեր ոչ բոլոր բաներին, թեզերին կարողացա պատասխանել, բայց ինչպես նախկինում ասել եմ, երբ որ դուք շատ թեզեր եք առաջ քաշում, ժամանակային սահմանափակումը թույլ չի տալիս, որ բոլորին անդրադառնա։